զանգված այն ապակցությունների հրահրման եւ նաեւ Նիկոլ Փաշինյանին սատկացնելու կոչեր ինչացնելու մեջ այս առումով ինչ կարող եք ասել եւ ի վերջո եթե անգամ այդ արխիվները որ գրառման մեջ կան այրվեին այդ ուժով պետք է լինի նախ ասեմ որ իմ դեմ առաջադրված մեղադրանքը չեմ ընդունում որովհետև 6 տարի արդեն զանգվածային անկարգության կոչեր հրահրումա հենց ինքը Նիկոլա Փաշինյան եւ իշխանության մյուս անդամները լինելով եւ փորձելով լինել ապունի մի քանի դեպքի հիշատակեմ իհարկե եթե բոլոր դեպքերը հիշատակեմ պետք է բավականին ժամանակ ծախսենք իսկ ես խնայում եմ ինձ եւ ձեր ժամանակը հիշատակենք Նիկոլ Փաշինյանի քարոզարշավի ժամանակ սեռական բնույթի սպառնալիքներ հնչեցնելը չեմ ցանկանում ցիտել այդ խոսքը թե ինչ կարգի սեռական բնույթի սպառնալիքներ էր հասցնում ընդդիմադիրներին թե Նիկոլ Փաշինյանի ուսակցության ավականու անդամները կին ավականու անդամը ինչպես էր սպառնում ծամել ընդդիմադիրների ականջները ինչը նույնպես էթիկայի նորմերի մեջ չէ եւ առավել եւս իշխող հուսակցության ներկայացուցի հարիր խոսելա ոչ եւ բառամթեր չէ ուստի Արթուր Հովանեսյանը Էդգար Ղազարյանի լեզուն կտրել է այո ու նման մի շարք դեպքեր ուստի զանգվածային անկարգություններ ատելության քարոսը դա իրենց գործիքա կազմն է իրենք են ներմուծել հայաստանյան քաղաքական դաշտ եւ ինձ նման մեղադրանք առաջադրելը պարզապես փորձ է հերթական անգամ դիմախոսներին լրացնելու եւ բոլորս գիտենք որ ես միայնակ չեմ նաեւ իմ ընդդիմադիր գործընկերներն են այսօր ունեն մեղադրյալի կարգավիճակ իհարկե նրանցի մի փոքր մեղմ է ինձ առաջադրվել է զանգվածային անկարգություններ եւ ատելության քարոզ կարծում եմ ժամանակը ամեն ինչ կգցի իր տեղը մեղադրանքը ինձ այդ ժամանակահատվածում առաջադրվեց եւ դուք պիտի արդեն մայրանայիք այստեղ այո հիմա էլ նորածին երեխա ունեք եւ եթե դատարանը այլ որոշում կայացնի այսինքն հանրային մեղադրողի այսպես դուրս տա բավարարի այդ տեսքում հաստատ ուզում են ձեզ ճաղերի հետևում ես Գիտեք, ես չեմ ցանկանում շահարկել իմ մայր լինելու փաստը, որովհետև ես փոքրոքիչ եմ եւ իմ քայլենը բնականաբար դիտակցված են եղել։ Եվ ես 6 տարի չի որ դիմադիր եմ, այլ ընդդիմադիր եմ իմ ոչ գիտակից կյանքը եղել եմ եւ մինչ այդ երբեք ինձ թույլ չեմ տվել որևիցե մի ոչ պատշաճ ոչ հարիր քաղաքական հասարակական գործչին որևէ արտահայտություն, որովհետև նախկինում ոչ մի ղեկավար իրեն թույլ չի տվել հարթած ընդդիմախոսների հետ խոսել այնպես, ինչպես խոսում է ներկայումս Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։